Եվ այսօր դեղցանիկին եկել է ողջունելու նրա սաներից մեկը, որի հաղթանակները շատ-շատ են ու բազմաթիվ։ Օրինակ Բեռլինում նա լաուրեատ է, Կիպրոսում մանկական Եվրատեսիլում նրան հիշում եք Մոնիկա Մանուչարովայի հարևանությամբ, Բաթումիում Grand Prix, Թբիլիսիում առաջին հորիզոնական եւ նոր է վերադարձել Ալանիայից առաջին տեղում ծափարե, կարծում եմ իմացաք ու մասին է խոսքը։ Էլ բան չի մնում ասելու, կարծում եմ հիանալի ձայն պարզապես շլացնող կերպար Գեղեցկուի Մաշա Մնջոյան։ Խնդրեմ Մաշա, ես գիտեմ, որ դու շնորհավորանք ունես ասելու, կարող ես խոսել։ Ողջույն սիրելի հանդիսատես, այսօր ես շատ ուրախ եմ, որ նորից կարող եմ ձեզ ողջունել։ Այսօր մեծ տոն է, առավել ևս ինձ համար, քանզի այսօր դեղցանիկի ծնունդն է։ Շնորհավորում եմ դեղցանիկին ծնունդյան արծիվ, ցանկանալով նրանց նորանոր հաջողություններ, մեծ բեմեր։ Եվ իմ խորին շնորհակալությունն եմ ուզում հայտնել իմ շատ սիրելի միանձնավորության։ Ասել եմ եւ նորից կասեմ, որ նա իմ առաջին ուսուցիչն է։ Ես շնորհակալություն եմ հայտնում Գրիգոր Թակվորյանին։ Կարծում եմ հպարտանում է Գրիգոր Թակվորյանը, նայելով հպարտան անպայման։ Եւ նաեւ շատ շնորհակալ եմ Վիկտորիա Մատինյանից։ Ես նրանց երախտապարտ եմ եւ շատ սիրում եմ նրանց։ Նրանք արժանի են ծափահարությունների։ Դու ել արժանի ես մեծ բեմերի, որովհետեւ հիշում ու գնահատում ես քո ուսուցիչներին։ Եվ ջեր ծափահարությունների։ Ծափարեք Մաշա Մնջոյան։ Մնջոյան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ինչ է պետք լավ արտիստ լինելու համար՝ հրաշալի տեսք, գեղեցկուհի ու ամենակարևորը հրաշալի վոկալային տվյալներ, կեցես։